մենք ձեր որոշումը հարգում ենք, մենք ձեր որոշումը ընդունում ենք, բայց դուք պիտի հասկանաք, որ այդքան թվով մարդու պատասխանատվությունը իրացնելը լուրջ խնդիր է եւ չեք կարա էլի Նիկոլին սուր հարց տալով կամ Նիկոլի ներվերի վրա ազդելով կամ այսօր իմ հարցը Նիկոլ Փաշինյանին հունից հանեց։ Պա Նիկոլ Փաշինյանին էլ իբր առիթ էր պետք հունից դուրս գալու համար կամ հարց էր պետք, հա։ Իրենց էջերում էլ միայն հարցի հատվածը դնել, իրենց էջերում էլ դնել իրանց հարցի հերոսական հատվածը, գցել իրանց օբշի գրուպաներ, որ իրանց այդ բաները, ֆեյքերը, ակտիվները գրեն, օ, օ, էս ինչ ասեց, օ, օ, սենց բան չկա, պորտը տեղը դրեց, իրանք էլ ծապ տան, բայց ասենք Նիկոլի պատասխանը չդնեն, հա, չի լինելու, չի անցնելու, Դավիթ ջան, այդ կռուտիտները, այդ մանկապատանեկան, ես չգիտեմ, այդ բաները չի անցնելու, չի անցնելու, բայց ես հասկանում եմ, որ նաև ընդդիմությունը գլոբալ առումով ասում է, դե չի անցնի, չի անցնի, ինչ ա եղել, որ չի լինի, չի լինի, 5 տարի պատգամավոր կլինենք, չի լինի, չի լինի։ Ամբողջական հաղորդումը դիտեք մեր YouTube-յան ալիքում։